Հենց այս ճանապարհով պիտի զարգացնես քո նկարչական հմտությունները։ Առաջին վարժությունը կոչվում է երևակայություն։ Այս վարժությունը զարգացնում է քո երևակայությունը։ Պարզապես գծում ես պատահական անկանոն շեյփեր և փորձում դրանց մեջ տեսնել մարդկանց դեմքեր, էմոցիաներ ու բնավորություններ։ Սա օգնում է կոտրել ուղեղիդ կարծրատիպերն ու ստեղծել յուրօրինակ կերպարներ։ Եվ դու էլ չես նկատում, թե ժամանակի ընթացքում այս պրոցեսը ինչքան է հաճելի դառնում քեզ ու դու էլ ամեն շեյփի մեջ տեսնում ես նորանոր դեմքեր։ Երկրորդ վարժությունը մկանային հիշողության համար է։ Գծիր քառակուսիներ կամ ուղղանկյուններ և սկսիր դրանք լրացնել, լցնել հավասար, կոկիկ շտրիխերով, ինչքան որ կստացվի։ Էնպես չի, որ իմ մոտ կատարյալ ա ստացվում։ Ամեն քառակուսու մեջ ուղղությունը փոխիր։ Սրա շնորհիվ ձեռքդ կսկսի աշխատել անհամեմատ ավելի սահուն, թեթև ու վստահ։ Պահպանիր այս վիդեոն, բացիր Procreate-ն ու սկսիր մարզվել հենց այսօր։ Հաջողությունը սկսվում է առաջին գծից։